Լոռոմարզի Կարմիր Աղեկ համայնքում խնդիրներ չկան։ Գյուղում կա դպրոց, ճանապարհները բարվոք վիճակում են։ Գազաֆիկացված է։ Ջրի եւ լուսավորության խնդիր չկա։ Միական հանգստացնող հարցը բնակչության թվաքանակի սակավությունն է, նշեց համայնքի ղեկավարը։ Գյուղում 50 տնտեսություն եւ 180 բնակիչ կա։ Ավելի լավ։ Արդեն 1 տարի է համայնքում կա հակակարգտային կայան, որը իր դրական ազդեցությունն է ունեցել գյուղատնտեսության վրա։ Գյուղապետը թերևս դժվարությամբ, սակայն խնդիր գտավ համայնքում՝ բնամթերքի իրացման դժվարությունը։ Անի Հարությունյան, Մոլորակ։